Մեր զրուցակիցն է լրագրող լուսանկարիչ Անի Գևորքյանը, հղիության 8-րդ ամսում նա վարակվել է կորոնավիրուսով և հենց այսօր արդեն 14-րդ օրը համարվում է, որ նա հաղթահարել է այս վարակը, օրեր առաջ նա դուրս է գրվել հիվանդանոցից։ Ողջույն Անի, նախ ինչպես եք։ Ողջույն Կարլեն, շնորհակալ եմ, արդեն հոգեբանորեն շատ ավելի լավ։ Դուք ումից և ինչպես եք վարակվել, գիտեք։ Կարեն, դժվար է ասել, թե ինչպես ստացվեց, որ ես վարակվեցի, ու ցավոք սրտի կարծում եմ այդպես էլ հնարավոր չի լինի դա հստակ ֆիքսել ու հասկանալ, որովհետև ի սկզբանե հենց մարտ ամսից ես և ամուսինս, մենք այսպես շատ փակ կյանք էինք վարում, ամուսինս մարտ ամսվանից աշխատում էր արդեն տանից, ես էլ իմ բոլոր գործերը անում էի տանից, և այսպես մենք շատ խիստ հետևում էինք բոլոր ցուցումներին, նույնիսկ մեր բակի խանութ իջնում էինք բացառապես պարետատան այդ թղթիկները լրացնելուց հետո միայն։ Բնական է, հա, այսինքն մեր գլխավոր նպատակը մեր ապակաբալիկին պաշտպանելն էր այս վարակից, որովհետև մինչ օրս որևէ մեկը չի կարողանում հստակ ասել, թե ինչքանով է դա վտանգավոր բջուրիկների համար։ Եվ այդպես, հա, այդ օրերին, ենթադրյալ օրերին, երբ որ ես վարակվել եմ, մենք թույլատրված ժամերին եղել է, որ երեկոյան զբոսնել ենք, հա, քանի որ բժիշկների կողմից ցուցում ա եղել, որպես արդեն լուրջ ժամկետում գտնվող հղիկին մի փոքր զբոսնել երեկոյան ժամերին, ես այցելել եմ իմ հիվանդանոց, այսպես առերևույթ հիվանդություն ունեցող որևէ անձի հետ չեմ շփվել և գաղափար անգամ չունեմ, թե որ պահին է այդպես ստացվել և ով էր այն մարդը, ում միջոցով վարակը ինձ փոխանցվեց։ Իսկ այդ ընթացքում կանոնները պահել եք այդ շփումներում դիմակ, ձեռնով։ Այո, այո, մենք ես նույնիսկ իմ պայուսակում միշտ ամուսնուս հետ կատակում էինք, թե ինչքան շատ պաշտպանիչ միջոցներ են պահում, ալկոգելեր, տարբեր չափսերի, տարբեր ֆորմատների դիմակներով էինք մենք միշտ ձեռնոցներով էինք և դա էլ, հա, մենք մեզ պաշտպանված էինք զգում ու համարում էինք, որ ամեն ինչ արել ենք մեզ և մեր բալիկին պաշտպանելու համար, բայց այսպես անսպասելիորեն, բոլորովին անսպասելիորի և նույնիսկ շոկային էր այդ պահը, երբ որ հայտի դարձավ, որ ես դարձել եմ վարակակիր։ Իսկ կա մտավախություն, որ դուք էլ ձեր հերթին ուրիշներին եք վարակել, արվել են թեստեր ձեր ընկերների, հարազատների շրջանում։ Նայք, այն պահին, երբ որ ինձ մոտ վարակը հաստատվեց, տեստը դրական արդյունք տվեց, արդեն ցավոք սրտի սկսել էր այդ մասսայական վարակումների փուլը, երբ որ ես ինչպես հասկանում եմ, նախարարությունը արդեն որոշակի ստրատեգիաներ էր, հա, փոխում տեստեր անելու հետ կապված, ես ապրում եմ իմ ամուսնու հետ և թեկուզ և իմ մոտ և նրա մոտ լուրջ ախտանիշներ այսպես որևէ ձև չեղան, բայց ակնհայտ է, որ մենք միասին ենք ապրում և եթե ես կրող եմ այդ վարակի, քիչ հավանական է, որ նա խուսափած լինի դրանից, բայց քանի որ նրա մոտ ախտանիշներ չկային, մեր պոլիկլինիկայից ասեցին, որ այդ դեպքում իրեն չեն կարող տեստանել, ավելին ասեցին, եթե ես հղիության ընթացքում չլինեի, ինձ ևս չէին տեստավորի և չէին տեղափոխի հետագայում հիվանդանոց, որովհետև արդեն սկսել էր այն փուլը, որ առաջնահերթություն տրվում էր ավելի ծանր և լուրջ ախտանիշներ ունեցող անձանց։ Եվ հատուկ նշվեց, որ ես պաստորեն անցա այդ փուլերով, քանի որ հստակ ցուցում կար, որ հղիկանայք համարվում են հատուկ ռիսկային խում և բժշկական հաստատությունները և նախարարությունը և պարտերետատունը պարտավորվում են մեզ պահել հատուկ հսկողության տակ։
Այսինքն գանգատներ չունեք եւ հոսպիտալացվել եք բացառապես այն պատճառով, որ հղի եք եւ համարվում եք խոցելի խմբում։ Այո, բայց այսպես մենք փուլերով անցանք, հա, մինչև հասկացանք, որ պետք է դիմենք պոլիկլինիկա, որպեսզի մեզ ցուցում տրվի տեստավորում հանձնելու։ Ինձ մոտ օրեր շարունակ կորել էր համի եւ հոտի զգացողությունը։ Ի սկզբանե ես այդպես ուշադրություն չէի դարձնում, մտածում էի գուցե ինչ որ ալերգիկ դրսևորում է, գուցե հղիության ընթացքում լսել եմ այդպիսի բաներ, որ կարող են ինչ որ տարօրինակ փոփոխություններ լինել, բայց մի քանի օր անց ես սկսեցի բարբերաբար նյութեր տեսնել, նույնիսկ եթե չեմ սխալվում, Նիկոլ Փաշինյանն էլ իր ուղիղ եթերներից մեկում ասաց, որ ամենաառաջի ախտանիշներից մեկը հենց համի ու հոտի կորուստն է։ Ինչից հետո ես ու ամուսինս միանգամից այսպես որոշեցինք կապվել բարետատան հետ, իմանալ թե այդ ախտանիշի դեպքում ինչ է պետք անել, եւ արդեն անհանգստանալով, որ թե ինչ հետևանքներ կարող է դա ունենալ, արդեն հետևեցինք այդ բոլոր կանոններին։ Ջերմություն, թոքերի հետ խնդիր չեք ունեցել։ Ջերմություն ոչ, այդպես էլ չունեցա։ Երբ արդեն պոլիկլինիկա այցելեցի, այնտեղ բժշկուհին լսեց իմ թոքերը, քանի որ հայտնի է, որ հղի կանանց չի կարելի ռենտգենի ընթարկել, ուղղակի լսեց, մի թեթև ինչ որ իրեն անհանգստացնող բաներ նկատեց, եւ հենց դա հիմք հանդիսացավ ինձ տեստավորման ուղարկելու եւ հետագայում նաեւ հիվանդանոց տեղափոխելու համար, ինչը բայց շատ արագ անցավ եւ որևէ դրսեւորում, որևէ լուրջ դրսեւորում չունեցավ։ Անի, իսկ դուք հիվանդանոցում ինչ որ բուժում ստացել եք, թե դա ավելի շատ այսպես բժշկական հսկողություն էր։ Ես գտնվել եմ հիվանդանոցում բժշկական հսկողության տակ։ Այսպես ասեմ, հա, իմ հետ նույն սենյակում Կարմիկին, ով իր բալիկի հետ վարակված էին, եւ նրանք ստանում էին հստակ դեղորայքային բուժում, սակայն ինձ, այսպես ասած, բժշկական հաստատությունը կոպիտ ասած իրավունք չունեն, հա, որևէ դեղորայքային բուժում նշանակել, քանի որ դա եւս հայտնի է, որ հղի կանանց չի կարելի ավելորդ դեղեր ընդունել։ Այդպիսով օրվա ընթացքում ես ջերմաչափումներ էի անում, որը բուժանձնակազմը իրենց մոտ գրանցում էր, այսինքն որպեսի հետևեին դինամիկային, արդյոք կա որևէ պիկի հասնելու, ինչ-որ բացասական պիկի հասնելու հնարավորություն, չափում էին իմ ճնշումը, չափում էին իմ արյան մեջ այսինքն արյան անալիզը ես հանձնել, որպեսի համոզված լինեն, որ այդ անհայտ օրերի ընթացքում, հա, իմ հետ որևէ արտառոցման տեղի չի ունեցել։ Այդպես, այսինքն ավելի շատ հետևում էին իմ վիճակի դինամիկային, որը բարեբախտաբար որևէ բացասական զարգացում չունեցավ։ Մենք հիմա զուգահեռ կցուցադրենք ձեր լուսանկարները, Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում եք դրանք արել, որպես լրագրող լուսանկարիչ ինչ տեսակ հիվանդանոցում նախ ծանրաբեռնվածության մասով։ Գիտեք, նախ մի քիչ տարօրինակ արտառոց եւ նույնիսկ ինչ որ առումով վախենալու էր հիվանդանոցում տիրող մտնոլորտը, որովհետեւ դու միջանցքում, հա, լսում էիր ինչ որ ձայներ, որ նոր մարդիկ ընդունեցին, դրական դինամիկայով անձանց դուրս գրեցին, կամ լսում էիր տնքոցներ, ծանր շնչող մարդկանց, այսպես շունչ էիր լսում, բայց չէիր կարող նրանց տեսնել, այսինքն վիզուալ, հա, հասկանալ այդ շարժը, հասկանալ թե ինչքան մարդու մասին է խոսքը, որովհետև մենք բոլորս գտնվում էինք առանձին սենյակներում, եւ կանոն էր, հա, որ մենք նաեւ իրավունք չունենք դուրս գալ այնտեղից, այդ 4 պատերի մեջ էին գտնվում, թե մեր, թե բուժանձնակազմի, թե մյուս հարևան սենյակ ներում գտնվող անձանց անվտանգության համար, եւ այսպես խիստ ճնշող եւ մեկուսացած մտնոլորտում էր այդ ամենը անցնում,
ինչը բնականաբար ինչին բնականաբար գումարվում էր, հա, այդ սթրեսային վիճակը, երբ որ իսկապես ամիսներ շարունակ մտահոգված լինելով քո ապագա բալիկի առողջությամբ դու հայտնվել ես ի վերջո այդ վայրում, այդ կարգավիճակում, եւ որևէ մեկը, թե աշխարհի որևէ լավագույն բժիշկ, թե որևէ վերլուծաբան, թե որևէ կանխատեսող, որևէ մեկը չի կարող քեզ հստակ բան ասել, թե լավ, ես որպես կին հանգիստ եմ տանում, թեթև եմ տանում, իմ մոտ լուրջ խնդիրներ չկան, բայց ինչպես դա կարտահայտվի բալիկի վրա, դա իհարկե շատ այսպես ճնշող էր, եւ այդ ես փորձեցի նաեւ լուսանկարների միջոցով ցույց տալ ոչ միայն ուղղակի այդ պատերը, այդ միջավայրը, այլ այն մթնոլորտու դրամատրությունը, որը տիրում էր այդտեղ։ Այսինքն բացի ձեր հիվանդասենյակում բուժվող կնոջից, այլ շփում չեք ունեցել ինտերնետ հեռուստացույցի հիմնական դրամի։ Չէ, իհարկե այդպիսի կապ ունեցել եմ հեռախոսի միջոցով, ինտերնետի միջոցով կապ ունեցել եմ, բայց դա ինտերնետային կապն էլ մեկ այլ ոնց որ միայնության տեսակ է, էլի անընդհատ դու զանգեր ես ստանում, դու զանգեր ես կատարում, գրում ես, շփվում ես, իհարկե ամենադժվարը այն պահն էր, երբ որ ես հասկացա, որ նույնիսկ ամուսինս ինչ չի կարող այցելել, նայել, հա, այն պահից սկսած, երբ որ ես տեղափոխվեցի հիվանդանոց, նրան եւս նրան ֆիքսեցին որպես կոնտակտավոր անձ, եւ արդեն նա հայտնվեց պարետատան հսկողության տակ, եւ ոչ որ մյուս բոլոր անձինք, հա, այսինքն նրան արգելվեց արդեն դուրս գալ բնակարանից, եւ այդ իրավիճակում իհարկե ինչ որ առումով հարցի լուծում էր այդ ինտերնետային շփումը, բայց միևնույն է, այդ միայնությունը, որ այնտեղ զգում ես, եւ այդ ճնշվածությունը, դա ինձ թվում է դժվար է անձնական շփումից բացի որևէ այլ ձև լրացնել։ Բժիշկները հասցնում են պատշաճ ուշադրություն դարձնել յուրաքանչյուր վարակակրի, յուրաքանչյուր բուժվողի։ Գիտեք, ես կարող եմ դատողություններ անել անձամբ իմ փորձի հիման վրա, եւ ես անկեղծորեն հաճելիորեն զարմացած էի, թե հիվանդանոցում բուժ անձնակազմի աշխատանքից, թե պոլիկլինիկայի աշխատանքից, պոլիկլինիկայի բժիշկների, բժշկուհիների, որովհետև այս երկու շաբաթների ընթացքում, այն պահից սկսած, երբ որ ես ինձ մոտ հաստատվեց վիրուսը, եւ ես մեկուսացա սկզում տանը, հետո հիվանդանոցում, հետո նորից տանը, չի եղել անգամ մեկ օր կամ կես օր, երբ որ չլինի զանգ պոլիկլինիկայի կողմից, պարետատան կողմից, այնի կողմից, ոստիկանության կողմից, այսինքն բոլոր հնարավոր կառույցների կողմից, եւ առաջերդին իհարկե նաեւ բժիշկների կողմից, ովքեր հետաքրքրվում էին, ինձ հիշեցնում էին, որպեսզի ես ջերմաչափումներ պարտադիր կատարեմ, հետաքրքրվում էին, թե ինչպես եմ ես ինձ զգում, եւ նաեւ այլ տեխնիկական հարցեր էին ճշտում, եւ դա ինձ թվում է շատ այսպես կարևոր դեր ունեցավ թե իմ կյանքում, եւ հավանաբար բոլոր այն մարդկանց կյանքում, ովքեր անցնում են այս ամենի միջով, որովհետեւ թեև ես բուժում չստացա, այսինքն ըստ էության չկար, չունեի խնդիր բուժում ստանալու, որովհետեւ դրա կարիքը չկար, բայց նույնիսկ այդ դեպքում այդ ուշադրությունը եւ այդ հսկումը եւ այդ զգուշավորությունը իմ առողջության եւ իմ ապագա բալիկի առողջության նկատմամբ բժիշկների եւ այս օրերին ուղղակի ես չեմ պատկերացնում իրենց աշխատանքի ծավալը, թե ինչ սարսափելի մեծ ծավալներ է այդ ամենը հասնում, իսկապես ես կարող եմ անկեղծորեն ասել, որ շնորհակալ եմ, եւ գլխավոր խնդիրը, հա, որը մենք ունենում ենք այս օրերին, այդ հոգեբանական ճշվածությունը, գուցե դա ավելի շատ կարող է մեզ ինչ-որ պահերի վնասել, քան առողջական խնդիրը, իսկ այս դեպքում այդ մարդկանց կողմից ես տեսա ջանքեր,
նաև հոգեբանորեն եւ բարոյապես օգնելու եւ աջակցելու հետ կապված։ Այնուամենայնիվ կասեիք, որ վախեցած եք, մտահոգություններ ունեք, ի վերջո շուտով ծնդաբերելու եք, նորից հիվանդանոցում եք լինելու եւ փոքրիկնել այս նոր կորոնավիրուսային աշխարհում է լույս աշխարհ գալու։ Գիտեք, մի փոքր գուցե դժվար է նկարագրել այն ապրումները, որոնք եղան այս բոլոր փուլերի ընթացքում, և որին մենք այս պահին բարեբախտաբար հասանք, արդեն իմանալով, որ ես կարող եմ ինձ համարել առողջ մարդ և շրջապատի համար ոչ վտանգավոր վարակագիր, այսինքն ոչ վարակագիր, բայց այսպիսի մի բան կա, հա, ես ուզում եմ այս պահին շատ անկեղծ ձեզ հետ խոսել, նայեք, բնականաբար նման լուր իմանալուց առաջի հերթին դու մտածում ես քո ապագա բալիկի առողջության մասին, այն մասին, թե ինչ է լինելու հետո, բա հետո, բա ծննդաբերություն, բա դրանից հետո, հազար ու մի փուլ կա, չէ, որին պետք է պատրաստ լինել, բայց այսպիսի դրանից բացի, այսպիսի մի կարևոր բան էլ կա, որ այն պահից, երբ որ մենք իմացանք ես ու ամուսինս, որ մենք վտանգավոր կարող ենք լինել մեր հարազատների, ընկերների համար, նույնիսկ անծանոթների համար, մենք հստակ որոշում կայացրեցինք հետևել բոլոր ամենախիստ կանոնների, այսինքն այս շաբաթների ընթացքում մենք խիստ մեկուսացած կյանք ենք վարել, մենք որևէ ձև չենք խախտել, նույնիսկ եղել է, հա, որ մեր դուրը ծեծել են, բայց մենք դուրը բացել ենք արդեն դրված դիմակով կամ ձեռնոցներով, այսինքն մենք շատ պատասխանատու ենք դրան մոտեցել և հասկացել ենք, որ սա այն դեպքն է, երբ որ հստակ պետք է լինի, հա, ամեն ինչ, դու պետք է հասկանաս, թե ինչ է տեղի ունենում, դու պետք է հասկանաս, որ այսօր սա է իրականությունը, մենք ապրում ենք այս իրականության մեջ, որը դեռևս չգիտենք, թե ինչպիսի հանգուցալուծում կունենա, և եթե չի կարելի փախնել իրականությունից, ուրեմն պետք է մնալ, ապրել և պայքարել հենց այդ իրականության մեջ։ Դուրս գրելուց, տուն ուղարկելուց առաջ ինչ-որ ցուցումներ տվել են և որպես շարունակություն, դուք այս մոտեցումը ճիշտ եք համարում, որ առանց կրկնակի թեստավորման 14 օր անց ձեր փորձով, հա, համարվում եք առողջացած։ Դուրս գրվելուց ամենագլխավոր բաները, որ ինձ ասվեցին, որ գիտեք, երկու շաբաթ պետք է գտնվեք մեկուսացման մեջ, ոչ մի դեպքում չխախտեք, դա բոլորին էր ասվում, ինձ որպես հղիկին ասվեց, որ ես պետք է շարունակեմ օրական երկու անգամ ջերմաչափումները, որպեսզի նույնիսկ շատ չնչին փոփոխության դեպքում հայտնեմ այդ մասին իմ բժիշկներին, և արդեն այն խորհուրդներն էին, որոնք հաճախ ենք, հա, մենք լսում նաև հարազատներից, պետք է շատ ջուր օգտագործել և լավ սովել, այսինքն դրանից բացի այլ որևէ բան, որը պետք է անել կորոնավիրուսի թեթև ընթացքի դեպքում, նո այսպես ինչպես իմ դեպքում էր, հա, չկա, ուղղակի չկա ուրիշ անելու բան։ Իսկ հա, այս տեստավորում չանելու հետ կապված, բնականաբար մենք բոլորս էլ առաջի հերթին, երբ որ հայտնվում ենք այդպիսի իրավիճակում, մտածում ենք հենց մեր մասին, մեր առողջության մասին, մեր ապահովության մասին, բայց այսպիսի մի բան էլ կա, հա, տեսնելով վերջի օրերի աճող թվերը, որոնք բարեբախտաբար այսօր արդեն կարծես անկում են գրանցում, ամեն մարդ իսկում է կանգնում է ինչ-որ ընտրության առաջ, հա, եթե ես պնդեի, որ ոչ, ես ուզում եմ տեստավորում անցնել, որպեսի համոզված լինեմ, որ ես առողջ եմ, դուք իրավունք չունեք, կռիվներ անեի, հա, ինչ-որ ստատուսներ գրեի այն մասին, թե ինչպես վատ են բոլորը աշխատում, որովհետև ինձ չեն տեստավորել, գուցե ես դրանով զրկեի այդ տեստավորման հնարավորությունից որևէ մարդու,
ով այս պահին գտնվում է ծանր վիճակում, իր բնակարանում սպասում է թեստավորող մասնագետի և այդ թեստավորող մասնագետի այցելություն է կախված նրա կյանքը։ Այսինքն ես կարծում եմ, որ այս փուլում մենք բոլորս պետք է առաջնորդվենք ավելի այսպեսի մոտեցմամբ, հա, եթե ես ինքս էլ համարում եմ, որ ես ինձ լավ եմ զգում, որ բոլոր ժամկետները անցել են, իմ հոտառությունը և համիզգացողությունը վերադարձել են, ես չունեմ որևէ խնդիր և ես արդեն նորից կարող եմ վերադառնալ ինձ իմ հղիության ընթացքը հսկող հիվանդանոցներին և բժիշկներին ու շարունակել, հա, իմ այս պրոցեսը, ես անձամբ ես անհրաժեշտ չեմ համարում, որպիսի ինձ վրա ծախսվի այդ մեկ շատ կարևոր թեստը։ Դուք ինչպես կբնորոշեիք այս իրավիճակը, կհամաձայնեիք այդ պատերազմ ձևակերպման հետ, ի վերջո առնվազն վերջին 10 տարիներին ձեր լուսանկարչական սարքով շատ թեժ կետերում եք եղել, հանրահավաքներ, ցույցեր, ոստիկանական բաժանմունքներ, անգամ ինքներդ եք կալանավորվել։ Ես կնկարագրեի այս իրավիճակը հենց կոնկրետ և բացառապես պատերազմ և պատերազմական բարերով, որովհետև պետք չի մոռանալ մասշտաբների մասին, պետք չի մոռանալ նրա մասին, որ սա արդեն դիպչել է ըստեյության բոլորին։ Եթե հիշում եք, չէ, դուք էլ որպես լրագրող շատ լսած կլինեք, երբ առաջի այսպես փուլում շատ էին հնչում այսպիսի կարծիքներ, թե այդքան ասում եք, բոլորը վարակվում են, բայց ինչի իմ ծանոթների մեջ վարակագիր չկա։ Ցավոք սրտի, դժբախտաբար, մենք հայտնվեցինք ի վերջո այնպիսի իրավիճակում, երբ որ բոլորի ծանոթների մեջ, եթե չասենք ընտանիքի անդամներում, կան վարակված անձինք, այդ թվում ծանր հիվանդության ընթացք ունեցող անձինք, և դա շատ լուրջ մարտահրավեր է պետության համար, շատ լուրջ մարտահրավեր է պետական կառույցների համար, որովհետև ինչպես պատերազմում, այդպես էլ նման մասշտաբների խնդիրների դեպքում պատասխանատուն պետությունն է, և մեր այսպես ես որպես լրագրող, լուսանկարիչ կամ ուղղակի Անի Գևորգյան, ես ոչինչ չունեմ անելու, բացի պետության այս պահին դրված պահանջները կատարել։ Իսկ դա իրականում շատ փոքր բան է, ինչ ես կարող եմ անել։ Բնականաբար մենք բոլորս էլ կուզեիք, այն ինչ-որ հնարավորություններ ունենալ, ինչ-որ ձև կանխել այս ամենը, բայց նորից եմ ասում, հա, ստեղծվել է մի իրականություն, որի մեջ մենք հիմա ապրում ենք, ու մենք պետք է գտնենք միջոցներ այս իսկապես պատերազմական և երկրի ու քաղաքացիների ու պետության համար այս պահին դեռևս ցավոք սրտի անկանխատեսելի իրավիճակում մեզ սթափ կազմակերպված և պատասխանատու պահելու համար։ Դուք փոքրիկի անունը որոշել եք։ Այո, մեր ապագա փոքրիկի անունն է Ռաֆայել։ Անի, շնորհակալություն այս հարցազրույցի համար, ձեզ ամուր առողջություն, բարեհաջող ծննդաբերություն, բարի գալուստ Ռաֆայելին, շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ, առողջություն և զգույշ եղեք։